formally recognize the genocide of the Artsakh people as a continuation of the Armenian genocide. Պաշտոնապես ճանաչել Արցախի ժողովրդի ցեղասպանությունը որպես հայոց ցեղասպանության շարունակություն, կիրառել պատժամիջոցներ բոլոր այն ադրբեջանցիների նկատմամբ, ովքեր պատասխանատու են զանգվածային այդ վայրագությունների համար, Ադրբեջանին տրամադրվող ցանկացած ամերիկյան օգնություն պայմանավորել մարդու իրավունքների չափելի բարելավումներով, այդ թվում այնտեղ գտնվող հայ պատանդների ազատ արձակմամբ, Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի կոչն էր ամերիկացի օրենսդիրներին, Արցախցի նախկին պաշտոնյան կոնգրեսի մարդու իրավունքների հանձնաժողովում կազմակերպված լսումների ընթացքում հորդորեց նաև ուժեղացնել դիվանագիտական ճնշումը Ադրբեջանի վրա, ապահովելու արցախցիների վերադարձը հայրենիք միջազգային ամուր պաշտպանության մեխանիզմներով։ This was a deliberate and methodical operation. 3 տարվա ընթացքում Ադրբեջանը հաջողությամբ իրականացրեց լիակատար ցեղասպանություն իմ ժողովրդի, Արցախի կամ Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ, եւ սա հանկարծակի ողբերգություն չէր։ Սա միտումնավոր եւ մեթոդական գործողություն էր, արդյունավետ մարդասիրական շրջափակմամբ եւ սովով, ռազմական հարձակումներով, քաղաքացիական բնակչության սպանություններով, մեր առաջնորդների եւ այլ հայրենակիցների անօրինական առևանգմամբ եւ բանտարկությամբ, մշակութային ժառանգության ոչնչացմամբ եւ բազմաթիվ այլ զանգվածային վայրագություններով։ Մոտ 1.5 ժամ Միացյալ Նահանգների կոնգրեսում 3 քննարկում էին Ալիևի ռեժիմի կողմից Ադրբեջանում մարդու իրավունքների խախտումները։ Արցախի էթնիկ զտում 23 հայերի գերեվարում, 300-ից ավելի քաղբանտարկյալներ, կոռուպցիա, լրագրողների հետապնդում, վերահսկվող լրատվական դաշտ։ Բանախոսների շարքում նաև Լեռնային Ղարաբաղի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի միջազգային փաստաբան Ջարեդ Գենսերն էր։ Նա կարծում է Ալիևը պետք է պատասխանատվության ենթարկվի։ Հեղինակավոր իրավապաշտպանը կոչ արեց ԱՄՆ նախագահ Թրամփի վարչակազմին կոնգրեսին քայլեր ձեռնարկել, ցույց տալու, որ եթե Ալիևը գործողություններ չանի, կլինեն հետևանքներ։ Ալիևի շարունակական դաժանության վառ խորհրդանիշ նա համարեց Ռուբեն Վարդանյանի բանտարկությունը, որի հանցագործությունը Գենսերի խոսքով Լեռնային Ղարաբաղի քրիստոնյա հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքը պաշտպանելն է։ Պատմեց իր պաշտպանյալին անգամ Աստվածաշունչ կարդալու իրավունքից են զրկում ադրբեջանական բանտում։ Խրախուսական է, որ Թրամփի վարչակազմի ամենաբարձրաստիճան պաշտոնյաները նախագահ Ալիևին ասել են, որ հայ քրիստոնյա բանտարկյալները պետք է ազատ արձակվեն խաղաղության համաձայնագրի շրջանակներում։ Այնուամենայնիվ բռնապետերը երբեք բանտարկյալներին չեն ազատում, եթե նրանց միայն խնդրում են։ Նրանք դա անում են միայն այն ժամանակ, երբ ստիպված են լինում։ Dictators never release prisoners because they are asked, only when they have to. Պատերազմ վարել, ահաբեկչություն, կանխամտածված սպանություն, այս ու 4 տասնյակից ավելի այլ մեղադրանքների պայմաններում ըստ Արցախի նախկին պետնախարարի պաշտպանների Ռուբեն Վարդանյանին Բաքվում սպառնում է ցմահ ազատազրկում։ Սա այն դեպքում, երբ իր պաշտոնավարման ընթացքում Վարդանյանը վերահսկում էր բոլոր ոլորտները բացառությամբ ուժայինների։ На судебном заседании по рассмотрению уголовных дел в отношении гражданина Армении Рубена Варданяна Երեք նրա դատաքննությունը շարունակվել է։ Ադրբեջանական պետական ազերթաճը դատարանում Վարդանյանի դեմ տուժողների ցուցմունքներից է մեջբերումներ արել։ Пострадавший Нурлан Багиров, Вюсал Аюбов, Джаваншир Султанов, Шамиль Исрафилов, Сеймур Агакеримов отметили, что во время прохождения службы в Кельбеджаре Բայց թե մի դեպքում հայ ու ադրբեջանցի զինծառայողների դատարանում նկարագրված բախումը, մյուս դեպքում ականի պայթյունը, մեկ այլ դեպքում զինվորների վիրավորումները երբ են տեղի ունեցել ու դրանց հետ ինչ կապ ունի ընդամենը 3.5 ամիս պետնախարարի պաշտոնը զբաղեցրած Ռուբեն Վարդանյանը չի հստակեցվում։ Նախորդ նիստում օրինակ նրա դեմ ցուցմունք տված մի երիտասարդի նկարագրած դեպքերը տեղի էին ունեցել Վարդանյանի պաշտոնավարման ավարտից հետո։ Նիստից ռեպորտաժ հրապարակող միակ լրատվամիջոցը պետության կողմից վերահսկվող ազերթաճն է։ Անկախ աղբյուրներից հնարավոր չէ ճշտել թե վկաների, թե Ադրբեջանում գերության մեջ պահվող հայերին վերագրվող հայտարարությունները։ Ես ասել եմ, որ հակառակը։ Ես ասել եմ, որ դա պատասխանատուն հենց այս կողմն է ադրբեջանական կողմը։ Բայց նախկին պաշտոնյաները ընտանիքի միջոցով երբեմն կարողանում են բարձրաձայնել իրենց նկատմամբ անարդարություններն ու դաժանությունները, ինչպես նաև իրենց վերագրվող հայտարարությունների անճշտությունները։ Վերջինը նախկին արտգործնախարարներ ադրբեջանական գերության մեջ գտնվող Դավիթ Բաբայանը հերքեց պետական ազերթաճի տարածած տեղեկությունը, թե ինքը հայերին է համարել Խոջալույի դեպքերի կազմակերպիչ։
Վերադառնալով ԱՄՆ կոնգրեսի մարդու իրավունքների հանձնաժողովում կազմակերպված լսումներին, համանախագահ լսումները վարող հանրապետական Քրիս Սմիթը խոստացավ անել հնարավորը հայ գերիների ազատ արձակման համար։ Խոսեց մարդու իրավունքների խախտումների ու պատերազմական հանցագործությունների համար Ադրբեջանի նկատմամբ քաղաքական եւ տնտեսական հետևանքներ նախատեսող օրինագիծը առաջ մղելու մտադրությունը։ Մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի նրանք ազատ արձակվեն, որպեսզի այդ ամենը հասնի Սպիտակ տուն եւ պետքարտուղար Մարկո Ռուբիոյին, ով շատ հետամուտ է մարդու իրավունքների հարցերին։ Այսպիսով մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի այս ամենը հասնի նրան։ Երկար տարիներ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող ամերիկացի օրենսդիրն ի դեպ Ադրբեջանի նախագահ Ալիևին բռնապետ է համարում։ We do understand what a despot and what a dictator Aliyev is.